Շատ սիրելի հերոստադիտողներ, ջերմ բարևներով Սիլվան եմ, հույսով եմ բոլորդ լինեք ողջ և առողջ։ Սիրելիներ, այսօր չորեքշաբթի երեկոյան, ժամի 7-ին ծրագիրը սկսում ենք, կշարունակվի մեկ ժամվա համար, մինչև ժամի 8-ը։ Այս ընթացքում դուք կարող եք զանգել ստուդիոն ձեր հարցերի համար, որը կարող է ընտանեկան, հոգեկան պարագաներում լինի։ Այս ծրագիրը իր կրկնողությունը կարող եք հետևել երեքշաբթի ճաշից հետո ժամի 1-ին։ Նույնպես մյուս օրը կարող եք հետևել YouTube-ի վրա Silva B Therapy և ձեր ծանոթներին, ընկերներին էլ տեղյակ պահեք, որ նրանք էլ այս ծրագրերից կարողանան օգտվեն։ Եվ նույնպես խնդրում եմ ձեզանից, որ YouTube-ի վրա subscribe եղեք սիրելիներ։ Եվ այստեղից բարևում եմ Hello Facebook Friends, Facebook-ի ընկերներին, շատ շնորհակալ եմ, որ միացել եք ինձի և մեզի, և այս մեկ ժամը իրար հետ կարողանանք այս ծրագիրը առաջ տանենք, խնդրում եմ ձեզանից, ձեր ընկերներին էլ հրավիրեք, invite արեք Facebook-ով, որ նրանք էլ դիտեն և հետևեն այս ծրագիրը, ձեզանից շատ շնորհակալ եմ։ Նույնպես ձեր comment-ները բոլորը ես ուշադրություն եմ դարձնում և շատ հաճելի comment-ներ եք դնում, շնորհակալություն ձեր բոլորիդ comment-ներից Facebook-ի վրա։ Եվ սիրելիներ, ինձ հետ ժամադրության համար հոգեկան անհանգստությունների վերաբերյալ, ընտանեկան դժվարություններ, նախքան ամուսնության թեստերի համար ջղերի անհանգստություն, anxiety, stress, panic attack, կարող եք իմ գրասենյակը զանգել ժամադրության համար, գրասենյակի համարն է 818-326-82-21 թիվը։ Եվ նույնպես սիրելիներ, ստուդիոյի համարը ձեր զանգելու համար այս րոպեից գիծերը բացեն, ստուդիոյի համարն է 818-662-92-22 թիվը։ Եվ կարող եք ձեր զանգերը սկսել հիմակվանից։ Շատ լավ։ Ուրեմն սիրելիներ, այսօր ես որոշել եմ, որ guilt feeling-ի մասին խոսամ ձեզ համար, որովհետև այս վերջի քանի ամիսները շատ ենք տեսնում մարդիկ, ինչքան դժվարություններից են անցնում և ինչքան վատ դեպքեր է պատահում, հիվանդություններ, մահ և բոլորը գալիս ենք և վերջի ուսումնասիրությունները բոլորը scientifical թեկուզ փաստեր ունենք, որ 95% հիվանդությունները սիրելիներ environmental է, այսինքն մեր շրջապատը, որ պատճառ է դառնում մեր մտքերը դառնան, մեր սովորությունները, մեր զգացումները, դրանք բոլորը, եթե որ ուրեմն բացասական լինի սիրելիներ, դրանք գալիս են և բոլորը վերջավորությունը ստրեսին է հասնում և ստրեսը նոմեր 1 հիվանդությունների ստեղծողն է, որը ստրեսի հորմոնները scientifical սիրելիներ, սա կատակ չի, մինչև հիմա մենք այդ փաստերը 100% չունեինք, բայց հիմա արդեն մենք 100% փաստերը ունենք, որ 95% հիվանդություններ, վատ հիվանդություններ, վտանգավոր հիվանդություններ, որը պատճառ է դառնում շուտ մահանալու, որ չեն կարողանում իրենց կյանքը նորմալ ձևի ապրեն, մինչև ծերանան, և կամ հիվանդ կյանք են ապրում, մարմնով հիվանդ կյանք են ապրում, դրանք բոլորը պատճառը environmental, որ վերջում գալիս է ստրեսն է։ Եվ այս guilt feeling-ը սիրելիներ, որը մեղավոր զգացումն է, մեղ զգալ, և իրենց կյանքը, foundation-ը, base-ը մեղ գալու զգացումի վրա է արմատը սկսում աճել, որը այս զգացումը սիրելիներ, մեղ գալը,
մեկ հատ codependency փող կախվածության category մեջ զգացումներից է, որը միշտ այդպիսի մեկերը, որ codependency ունեն, կարծում են, որ իրենք պատասխանատու են բոլորի համար, թե իրենց շրջապատը, ընտանիքը, զավակները, քույր, եղբայր, բարեկամ, ընկեր, ընկերուհի, հարևան, իրենց մեղավոր են զգում, եթե որ նրանք իրենց լավ չզգան և եթե նրանց ուրախ տեսնեն, իրենք էլ ուրախ են զգում, իսկ եթե նրանց ուրախ չտեսնեն, իրենք իրենց մեղադրում են և իրենք իրենց դատում են, բլեյմ են անում, criticize են անում, իրենք իրենց judge են անում, իրենք իրենցից սպասելիք ունեն, որ ինչու ես չեմ կարողանում այս անձին իմ զավակիս, իմ քույրիկիս, կամ ամուսնուս, կնոջս, կամ մյուսներին գող պահեմ և հենց գալիս են նրանք մի օգնություն պետք ունեն, իրենք ասում են, որ Տիկին Սիլվա, ես չեմ կարողանում ասեմ նո, ես չեմ կարող ասեմ ոչ, և եթե որ մեր զավակները մի բան կարիք ունեն, օգնություն են ուզում, չեն կարողանում իրենց նո ասենք, կամ եթե չեն կարողանում իրենց օգնենք և այդ րոպեին մեզի ճնշելով նրանց համար ինչ-որ կար պետք է կատարում ենք, որ մեզի զոր է հասնում և դժվար վիճակի մեջ ենք մնում, և եթե իրենց նո ասենք, որ ես չեմ կարող իմ ուժից վրև է, այդ ժամանակ է, որ իրենք իրենց շատ են մեղադրում, իրենք իրենց շատ են այդ guilt feeling-ը զգում, որ այդ guilt feeling-ը սիրելիներ ամենա useless, այսինքն անօգուտ զգացումներից է, այսինքն մեղավոր զգալու զգացումը, եթե մեկը ունի, որ չափից դուրս վատ զգացում է, բացասական զգացումներից է, եթե մենք այս զգացումով ապրում է և իր կյանքը, լրիվ, foundation-ը, հիմքը այս մեղավոր զգալու զգացումի վրա է հիմքը դրվում, այսինքն իրենց կյանքը ամեն ինչը անօգուտ է լինում, սիրելիներ, մեղկալու զգացումը ամենա անօգուտ, ոչ մի օգուտ, ոչ մի արդյունք մենք չենք զգանում, չենք ստանում, եթե որ մեր կյանքը մեղկալու զգացումով ենք ապրում, որ ինչ որ լինում է, ինչ որ չենք կարողանում կատարենք, հիմա որև է մեր պատճառով, չի տարբերում ինչ պատճառով, մենք եթե մի բանը չկարողանանք կատարենք կամ նո ասենք, մեզի եթե գիլթի ենք զգում, այդ զգացումը դառնում է մի ուրեմն շատ թույնավոր արմատ, որը պատճառ է դառնում բլեյմ անելը, կարծիքները մեր մասին, և հետո գալիս է դառնում է երկմտություն, բլեյմ անել, և հետո գալիս է ջղայնություն, զայրություն է ստեղծում, ներսում, և հետո ջղայնությունից հետո սիրելիներ, anxiety, երկմտություն է ստեղծվում, սրեսն է գալի իր հետևից, և հետո depression-ը, որը depression-ը number one պատճառներից է, եթե մենք տարիներ depression-ի մեջ ապրենք, որը մեր մեջ անընդհատ այս guilt feeling-ը ունենանք, որը մեղադրել, մեղավոր զգալ, երկմտություն, anxiety, ջղայնություն, տխրություն, տկարություն, helplessness, որ ինչու ես նո ասամ, հետո փոշմանում են, ինչու նո ասան,
Եվ անընդհատ սրանք ասում ենք ինչպես որ firing and wiring, այսինքն թե անընդհատ մենք մտածում ենք բացասական եւ wiring եւ այդպեսի մեր միտքը կազմակերպվում է անընդհատ ուրեմն մտածելը firing wiring firing wiring հենց այդպեսի develop է լինում, կազմակերպվում է եւ տեսնում ենք լրիվ մեր կյանքի հիմքը այս guilt feeling-ի վրա է եւ մեզի մեղավոր զգալու եւ մեղկալու զգացումով շնչում ենք, քնում ենք, աշնանում ենք, ուտում ենք եւ խմում ենք, որը շատ վնասակար եւ անօգուտ զգացումներից է սիրելիներ։ Մեկ հատ նմուշներից, որ կարող եմ տամ, որը մենք շատ ունենք այսպիսի նմուշներից, այսինքն մի բան չի, որ շատ քիչ տեսնենք, բայց դեռևս մեր community-ն, մեր շրջապատը, մեր ազգը դեռ չի սովորել, որ արտահայտվի իր անհանգստությունը, share անի, որ մի բան էլ ինքը հարցնի, սովորի, շատերը իրենց հաշ-հաշ են անում, գաղտնի են պահում, հիմա ամանչում են, պատիվի զոհ են երթում եւ չեն ուզում մեկը իմանա, հարևանը չիմանա, բարեկամը չիմանա, այս ինչը չիմանա, ընկեր, ընկերուհիները չիմանան, որ հանկարծ նրանք մեր մասին ինչ կմտածեն։ Օրինակի համար ունենք ծնողներ, որ իրենց երեխերքը հիմա որևէ մի պատճառով կամ հոգեկան անհանգստություն ունեն, կամ ասենք ջղայնության problem ունեն, կամ հոգեկան հիմա bipolar psychosis կամ օտար սկիզոֆրենի կամ կարելի է addiction-ի problem ունեն, որևէ մի մոլություն ունեն, հիմա alcohol, drug, ինչ որ օգտվում են այսպիսի ծնողներ, մայրերը մանավանդ, որ շատ հոգատար են, ասում են մենք չենք կարողանում, որ երբ որ իմ զավակը գալիս է եւ մի բան է անում, ես անընդհատ ուզում եմ, որ իրեն գող պահեմ, որովհետեւ մեղքս է գալի, չեմ ուզում անհանգստանա, չեմ ուզում վտանգի մեջ լինի, վերցնում է այս երեխին հիմա այս բժշկից այն բժշկ, այս հոգեբանից այն հոգեբան, ստիպելով զորով տանում է լրիվ ընտանիքին, հետը տանում է այս բժշկից այն բժիշկ, որ ճանապարհ գտնի, կարողանա իր զավակին փրկի, որ ասում է ես չեմ կարող տեսնեմ, որ ինքը իր ոսկի տարիները ապագայինը ձեռից տալիս է, դրա համար պատրաստ եմ ամեն ինչ անեմ, եւ այդ գործը կատարելով, այո, շատ լավ է, մենք պարտականություն ունենք մեր զավակների հանդեպ, մեր շրջապատի հանդեպ, մեր հարազատների հանդեպ, որ եթե նեղության մեջ են, օգնություն պետք ունեն, մենք օգնենք իրենց, բայց օգնությունը ինչ չափի, եթե որ գալիս է մի աստիճանի է հասնում, որ նա էլ չի լսում մեզի, եւ մենք բայց դեռ աշխատում ենք իրեն օգնենք, արդեն բարձր տարիքի է այդ զավակը, ամեն ինչ անում ենք, որ էլ դրամի տեսակետից, emotional հոգեկան տեսակետից, ժամի տեսակետից, մեր էներգին ամեն ձևի ուզում ենք որ դնենք, որ իրեն նո չասենք, այսինքն ոչ մեր boundary չեն դնում եւ limit չեն դնում, եւ իրենց կյանքը լրիվ տեսնում ենք 30-40 տարի առանցի boundary ուզում են այդ զավակին օգնեն, որ հետո նա օգնությունը հո չի ստանում, եթե ուզենար հենց այն առաջի տարին օգնությունը կստանար, բայց իրենք գալիս են իրենց, որովհետև անթատ մեղավոր են զգացել եւ սկսում են ստրեսի մեջ մտնել, եւ այդ ստրեսի հորմոնները սկսում է իրենց immune system-ին ազդել, եւ երբ որ immune system-ը իջնում է մարմինը թույլանում է, այն ժամանակ է, որ վտանգավոր հիվանդությունները սկսում են ծիլ խփել եւ աճել, եւ հետո այն ժամանակ
առանցին որ սպասենք այդ բանին, տեսնենք մեկը մի հիվանդություն է ստանում կամ heart attack է ստանում, stroke է ստանում կամ օտար հիվանդություններ է ստանում։ Եվ պատճառը ինչ է, որ no չեն կարողացե ասեն, boundary եւ սահման չեն կարողացե որոշեն եւ իրենց կյանքը զոհում են, գնում է, որովհետեւ guilt feeling-ն է իրենց կառավարում։ Շատ լավ, թույլ տվեք առաջին գիծը պատասխանենք։ Այո, համեցեք։ Համեցեք, լսում եմ ձեզի։ Սիլվա։ Այո, համեցեք։ Սիրելի Սիլվա, բարև։ Բարև ձեզ։ Ես Նեկտարն եմ։ Այո, ինչպե՞ս եք դիգին Նեկտար, հարգանքներ ես։ Ես տեսնում, ես շատ ուրախ եմ, որ առողջ, լավ, գիտեմ, որ ժամանակդ շատ սու է, բայց դու համբերությամբ եւ համեստությամբ օգնում ես բոլոր ժողովրդի դժվարությունը հաղթահարելու այս դժվար պայմաններում։ Քեզ ցանկանում եմ առողջություն եւ հաջողություն։ Մաչիկներ մինչ։ Բա-բայ։ Շատ-շատ մերսի Տիգին Նեկտար, շատ շնորհակալ ձեր զանգից։ Այո, մեր սիրելի Տիգին Նեկտարը մեր շատ հայտնի գրողներից եւ շատ սիրուն ոտանավորներ է գրում, որը ես ինձ շատ լավ եմ զգում, պարծենում եմ, որ այսպիսի մեկերը ինձ քաջալերում են եւ ինձ միշտ լավ են ցանկանում եւ շատ շնորհակալ եմ ձեր շատ սիրուն ծաղիկները կարմիր ռոզերից էլ շնորհակալ եմ, որ ինձ համար ուղարկել եք Տիգին Նեկտար։ Շատ լավ, թույլ տվեք մյուս գիծը պատասխանենք։ Այո, համեցեք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիգին Սիլվան եմ։ Այո, ես Սիլվան եմ, լսում եմ ձեզի, համեցեք։ Ես Սիլվանով առաջին առողջության ցանկանում ես այդ բոլորնալ ուղղակի քորիկում։ Մերսի։ Շատ ես վերջացած եմ ձեզ։ Տիգին Սիլվան, ես մոտ հարց ունեմ։ Այո։ Ինչո՞վ եք ձեր մոտ գալ, ուզում եմ ներող փորոք օգտագործել։ Այո։ Թորնիկիս մասին 10 տարեկան։ Ահամուր շելուկ խամե շնորհքով չկա մեր նոր իրանցենք, չի առաջի հայես կշտի, դրես մեկը չկա, չո, բայց ես սերեխ ու մոտ գիտեք իշնի պարավելը, ոնց պար թաղված է անի, այսնիկեն բոլոր երեխեքը ասենք, մեկը մյուս է որ խաղան, թե ասենք, որ մեկը մյուսին չթողա խաղալու, կարող որ անպայման կպայքարով չի ինքը խաղալու է կամ ստեզ, բայց ես երեխեն ինքան համես ձևով, ասենք, իրանով ծենդի խաղթի շատ շելոք հեռունալը, Yani թորիկ խաղա, չէ թուչ թորին չի խաղա, սեց ոնց որ ես շրջանագին մեջ ինչը միտ էի կոմպլեքսի մեջ է անի։ Ասացիք 18 տարեկան, թե 8? 10 տարեկան։ 10-ը? Այո։ 10 տարեկան։ Շատ լավ, լսում եմ, աղջիկ է թե տղա։ Տղա։ Այո, շարունակեք, խնդրեմ։ Յանի, միշտ իրացանողները, ես իրատարիրը բոլոր սուզում եք, որ սերեխ են խրադում են տարիճան, հելու մի կեջ էլ է պայկարի, մեզ մի առավուսում, թե զիկսեն մի խաղսի, թո հերբնացքը չես խաղում։ Են երկու ուրուր աղբերները, եթե ասեն մի խաղսի, երևի չուրեմ ինչ անել ասողին։ Բայց ես սերեխ են շատ-շատ համես ու խելորկին, չապիս դուրս։ Yani սամանը չկա, համես, խելով, շնորհքով, յանի բոլոր իրա այդ երեխեքը, որ համարում են ինձ, դրա ծնողները որպես լավ երեխա, ասենք, անշատ, անպորտանք երեխա, բոլորը ցկտում են այդ երեխուհի, դրանք երեխեքն է խաղան։ Բայց դրսի պայմաններում այդ երեխին պայքար չունի, պարտ ազդավ է։ Ասենք, եթե ես ուզենամ իրա մեջից պարտ ծնով ասեմ, ինքը կհուզվի, չի պատասխանի, բայց կհուզվի ու երի ասին ավի շատ ցավի, տալիս բոլորիս։ Շատ լավ, թույլ տվեք ես մի քանի հատ հարցեր տամ ձեզանից։ Արդյոք իր դպրոցը, դասը ինչ լեվելի է, լավ, վատ միջակ։
դասերի տեսակետից։ Իմ ասեմ, համ դասերը, նախ ինքը համ դասերն են նորմալ դնում։ Լավ վատ միջակ, որն է իր դասերը։ Կարեմ ասեմ միջակ։ Միջակ, շատ լավ։ Իր ուտելը, խմելը, քնելը, լավ վատ միջակ։ Շատ նորմալ, կարա մի բան էլ ավելացնեմ, դասերից բացի ինքը… Ինչ? Դասերից բացի ինքը հաջախում է բոքսի, հաջախում է խաքի, Սպասեք, այդ ձև խելոք երեխա ուրեմը իրան բոքսինգի են տանում, իր մարզանքները բոքսինգի է երթում և այդ սառույցի վրայի ֆուտբոլը, այդ ձև մարզանքները է գնում։ Այո, շատ լավ, ուրեմը այս երեխեն ինչ պատճառով ինքն է ուզացել գնա բոքսինգի մեջ, թե ծնողներն են ուզացել այդ գործը կատարեն, արդյոք իր մեջ որևէ մի ջղայնություն, շատ էներժի տեսեր են, որ մտածեր են տանենք դնենք բոքսինգի, որ այդ էներժին, ջղայնությունը դուրս գա, թե ինչ է եղել պատճառը, որտեղ երկու հատ կոպիտ մարզանքի է կուղարկում այս երեխին։ Մեր երեխա, որ դրսում ընկերների հետ, իր համատարիքների հետ չի շփվում, չի խաղում, խելոք է, ինչն է պատճառ եղել, որ երկու հատ կոպիտ մարզանքի է գնում այս երեխան։ Իմ ասը եղել է նրանում, որ ասենք բոքսինգի կամ, որ ինքը բոքսի։ Բայց բոքսինգը մեկ հատ վայրենություն է սովորացնում, բոքսինգը ոչ մի օգտավետ մարզանք չի 10 տարեկան երեխի համար, այդ էլ ինչ խելոք երեխա։ Ես համաձայն եմ ձեզ, ես իր ծնողներին եմ ասում, որ այս երեխուն շատ շատ ինք ուղարկում բոքսինգի, խաքերի, երաժշտության, դպրոց, ոնց է։ Երաժշտությունը օքեյ է, օքեյ, լսեք, որտև հազարավոր մարդիկ լսում են, կարևոր է, որ բոլորն էլ սովորեն։ Մենք 10 տարեկան երեխին ընդհանրապես այն մարզանքները, որ կոպիտություն կա մեջը, վտանգ կա, երեխերքի ուղեղը, գլուխը, այս գանգը, որ ուղեղը մեջն է, բոքսինգը խփելն է, շատ լավ, այդտեղ այս երեխի ուղեղը կազդվի, բոլոր բոքսերները, որ տարիներ անցնում է, թեկուզ չեմպիոնն են, որ մեկ հատը Մուհամմադ Ալի Քլեյն էր, որ համաշխարհային առաջին մեկն էր, դա էլ վերջում իր ուղեղը ցրիվ եկավ գնաց, ոչ մի պատճառ ես չեմ տեսնում, որ մենք մեկ հատ 10 տարեկան անմեղ երեխի ուղարկենք բոքսինգի, որ ամեն հարվածքը դեռ այս ուղեղը չի պնդացել, չի ամրացել, այս գլխի գանգը, ոսկորները չեն ամրացել, ամեն անգամ այդ հարվածքը այս երեխին վնաս է տալու։ Իմ խորհուրդն է, իմ թորը լինի, ես հենց այսօրվանից բոքսինգը կվերջացնեմ, էլ չեմ ուղարկի։ Երկրորդ մարզանքը, որ ասաք սառույցի վրա այդ հաքի են խաղում, ինչ որ անում են, ես չեմ էլ հետաքրքրվում, անուններն էլ չեմ իմանում, բայց իմանում եմ բոլորը շատ վայրենի մարզանքներ են, դա էլ ուրեմն այս երեխի համար օգտավետ մի բան չի, ուրեմն այդ մարզանքն էլ պետք է դուրս բերեն և այս տղա երեխին 10 տարեկան երաժշտությունը օքեյ է, շատ լավ է, երաժշտությունը հոգին բարձրացնում է և մեզի օգնում է մեր հոգեկան աճումի համար, դա շատ լավ է, նկարչությունը շատ լավ է, վոլիբոլ, բասկետբոլ, լող, այդ մարզանքները այո շատ լավն են, բայց մենք բոլորովին խորուր չենք տալի, այսինքը ոչ մի հոգեբանի, դուք երկրագնդում,
չեք ճարի, որ իր երեխին ուղարկի բաքսինգի կամ այդ վայրենի մարզանքներին, որտեղ բոլորս գիտենք, որ երեխերքի ուղեղը, գլուխը, գանգը development-ի մեջ է եւ թույլ է եւ ամեն մի հարված ներսից կարող է երեխին վնասի եւ ապագայում problem-ներ ստեղծի, որ հետո չիմանանք ինչու է այդպեսի եղել։ Ուզեցաք ասեք ձեր հարցը, տղեն զանգեն, ես իրենց հետ կխոսամ, կբացատրեմ իրենց համար, որ դուք չասեք, որ ձեր ձեռից չնեղվեն, չկարծեն, որ դուք իրենց քննադատում եք։ Եվ այդ իր ամանչելու հարցը դրսում, ուրեմն այս երեխեն վախենում է, որ դատեն իրան շրջապատը։ Այստեղ ծնողը պետք է այսպիսի երեխին օգնի, որ ասի գնա, մասնակցի, եթե մեկն էլ մի բան ասավ, արի ինձի ասա, ես քո հետ եմ, ես կգամ, ես քեզի defend կանեմ, ես կգամ քեզի կօգնեմ, եթե ես չելամ, go talk to adult, գնա մեկ հատ մեծի ասա, ումի որ էլի մեկ հատ մեծ ահասակի ասա, որ այսպիսի դեպք է պատահել։ Այդ երեխին պետք է insurance տան, միամտություն տան, որ հանգիստ գնա, խաղա, մասնակցի եւ մի երկմիտելի, մի վախեցի, եթե մի բան եղավ, եկ ինձի ասա, եթե ես չեղամ, գնա մեկ հատ adult-ի ասա։ Այդպեսիով մենք կարող ենք օգնենք այդ երեխեն կամաց ընգնի շրջանի մեջ։ Հետո որ ասում եք բաքսինգի մեջ է եւ այդ մյուս խաղի մեջ է, այդպես երեխա ինչպես ընկերական բարեկամական շրջանում չի գնում, չի մասնակցում, բոլորովին իրար հետ չի ուտում, բոլորովին իրար հետ չի սազվում, այսինքն միգուցե ռիպորտը սխալ է գալի ինձ համար, որովհետեւ մեր երեխա որ այդպես մարզանքների մեջ է, ընդհանրապես ավելի անվախ է, որ գնա, մասնակցի, խոսա, խաղա կամ որևէ մեն activity ունենա։ Հիմա մյուս հարցը ձեր ինչ էր։ Ինչ Սիլվա, ուզեցա ավելացնել, որ ասենք միջի բաքսինգի կանալը կամ խաղի կանալը ծառայի վրա ինքը այդ խնդիրները ունեցել է, մենք իրան ուղարկել ենք այդ խնդիրների համար, որ ինքը ոնց որ խորհրդակցել եք մեկի հետ, որ այդ ձևի խնդիրներ ունի, որ հետո այն մասնագետը ձեզի ասել է իրեն դրեք բաքսինգի, թե դուք ձեր կողմից եք մտածել, օ, երեխան խելոք երեխայա, մենք իրան ուղարկենք բաքսինգի, որ խելոքությունից դուրս գա։ Այդ երեխին ծեծել ու ագրեսիվնես ու կոպիտություն է սովորաստում, պլաս իր մարմինը, գլուխը, ուղեղը վտանգի մեջ դնել։ Շատ բարի դիգիշնա։ Հույսով որ իր ծնողները լսեն եւ փոփոխությունը ստեղծեն։ Ես ինքս արդեն երկմիտ եմ այդ երեխի համար։ Շատ մերսի ձեր զանգելուց։ Շնորհակալություն։ Շատ բարի, շատ շնորհակալություն։ Խնդրեմ։ Բոլորը հետևելուց հետո արդյունքներ մենք ձեզ կտեսնենք ապա։ Խնդրեմ։ Խնդրեմ։ Սիրով։ Այո, համեցեք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, Սիլվա ջան։ Շատ լավ, մերսի, շնորհակալություն։ Ես Սիլվայի հետ եմ խոսում։ Այո, ես Սիլվան եմ։ Հա։ Սիլվա ջան։ Այո։ Հա, դուք ուրիշ հետ եք խոսում։ Դուք ձեր TV ձայնը ցածրացրեք, խնդրում եմ։ Ցածրացրած եմ։ Ինձ հետ հեռախոսով խոսացեք։ Հա, հեռախոսով եմ խոսում։ Դե, շատ բարի։ Հա։ Լսում եք դուք ինձ։ Այո, ես լսում եմ ձեզի, համեցեք։ Ես սենսի մի հարց ունեմ, էլ օրինակ շատ բժիշկներ, ես TV-ով լսել եմ, որ այդ սրսկումը շատ վտանգավոր է մարդկանց համար։ Եվ ինչ որ ժամանակ օգնում է, եւ այլն, եւ այլն, դա չգիտեմ, բայց ես շատ ուժեղ կասկածում եմ, ու ուզում եմ ձեզանից շատ ներողություն խնդրեմ, որպեսզի դուք ինձ բացատրեք, թե
Իշխանովայի ծրսկումը ճիշտ եւ ճիշտ է։ Շաշունակալություն է կամ բախտրեի։ Խնդրը, խնդրը։ Սիրո։ Ես այդքան բան կարող եք լսեք ինձ։ Շատ լավ, ես բացատրություն կտա։ Սիրելիներ, այս ծրսկումը COVID-ի կորոնավիրուսին շատ պերսոնալ անձնական որոշում է, բայց սայենսն է խոսում, սիրելիներ, բժշկությունն է խոսում։ Մենք վայրուսը արդեն ոչ հավատքի կապ ունի, ոչ էլ պոլիտիկի կապ ունի։ Ժողովուրդը այս հիվանդությունից մահանում են, եւ թեկուզ այն մարդիկ, որ շատ հակառակ էին եւ պատի կտոր մեկերը, հետո որ ասան մենք հավատ չունենք եւ չենք սրսկում, եւ հետո հիվանդացան, որ մահվան դուրը ընկան, եկան եւ խոսացին, ասացին, ինչքան սխալվեր են, որ այդ գործը չեն կատարել եւ փոշմաներ են։ Սա science-ը սիրելիներ, բժշկություն է, եւ այդ Facebook-ի վրայի սուտից խոսքերը, որ մարդիկ հայտնի չի ովքեր են, խոսում են դրանք բոլորովին, մի հավատացեք, եւ արդեն բժշկությունը այնտեղ հասել է, որ մեզի ուզում է, որ առողջ պահի։ Եվ ես այդքան կարող եմ կարծիքս հայտնեմ, ես ինքս սրսկել եմ եւ իմ շրջապատը, ընտանիքը բոլորս այս վակցինը սրսկել ենք եւ նորեն կսրսկենք, եթե որ կարիք լինի, որովհետեւ դա մեզի պաշտպանում է, եւ այս COVID-ը մի խառնեք փոլիտիկի հետ, սիրելիներ։ Արդեն նայեք օտար երկրներ, Պարսկաստան օրը 1000 հոգի մահանում են, սիրելիներ, որ եթե վակցինը 7-8 ամիս առաջ սրսկացելին, հիմա այս դեպքը չէր պատահի իրանց, բայց էլի գալիս է, անձնական որոշում է, եւ ամեն մարդ այդ իրավունքը ունի, ինչ որ ուզում է որոշի ինքը իր համար։ Մերսի ձեր զանգից։ Այո, համեցեք։ Ուզում Սիլվայից խոսեմ։ Ես Սիլվան եմ, լսում եմ ձեզ, համեցեք։ Օ, բարև ձեզ, Սիլվան ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հա, Սիլվան ջան, շատ եմ սիրում քո հաղորդումները ամեն օր, ամեն շաբաթ, երկու անգամ նայում եմ, շատ հետաքրքիր, շատ սիրալի բաներ ասում։ Մերսի։ Քիչ հարց ունեմ ջանիկը։ Այո։ Նայ, տղա ունեմ մի հատ, 57 տարեկան, հա։ Այս լավ տղա է, ոչ մի բողոք չունի, բայց ինքը մարմնով մրսում է, մրսում, երբ որ մտի ծուտ է ավկե, ամբողջ մարմինը մրսում է, ինչ կլնի դա իրենցկականի ծիլվաճան, մայրեմ շատ հոգեմ դամն ինքը բժիշկների ա գնում, բան ա գնում, ոչ բան չունես ասում են, բայց ինչի է մրսում մարմինը, սարած նստում է, պատկերացնում եք ինչ բան ա մրսելը։ Այո։ Ճիշտ ասած, ես բժիշկ չեմ, չեմ իմանում։ Գիտեմ, բայց քու հոգատար, քու հոգեկան միտքը շատ ծուր է, ծավալ տանը մի բան կարող է։ Ինչ կարաս ասես։ Վախ եւ երկմտություն։ Հա, վախ եւ երկմտություն։ Ինչ կարանք անենք։ Գնա եւ այնինչ որ իրեն նեղացնում է, վախի մեջ է ապրում, դրա արմատը գտնի, իր վրա հոգեկան աշխատանք դնի, որ իր վախերին հաղթի։ Բայց ասում եք, չի օգնում, էլ չգիտեմ։ Դե պետք է երկար ժամանակ գնա, շատ ինտենս թերապի պետք ունի։ Եվ ինչքան ուշացնի, ինչքան ուշացնի, այդքան իր վախը, ստրեսը ստեղծում, եւ ստրեսը վատ հորմոնները ստեղծում, եւ դա պատճառ է դառնում մարմինը ավելի շատ տկարանա եւ immune system-ը իջնում է։ Immune system-ը իջնում է եւ արյան շրջանությունը լավ չի կատարվում եւ ավելի շատ մրսկան կելնի։ Ուրեմն, դա միգուցե դարձել է psychosomatic, այսինքն միտքն է, որ այդպեսի զգում է, որ մրսում է։ Եթե սայքոսոմատիկ է, պետք է նորեն գնա, լսեք ինձ, ես ձեզ լսամ, մինչև վերջ հասկացամ, ես բացադրում եմ, թույլ տվեք, որ բոլորն էլ լավ կարողանան պարզ լսեն։ Ուրեմն, եթե սայքոսոմատիկ է դարձել այս մրսելը,
ինքը պետք է գնա հոգեբանից օգնություն ստանա, որ դրան կարողանա հաղթի, կարելի է երկար ժամանակ, 1 տարի, 2 տարի, ինձ մոտ էլ կարելի է, այո, ես պետք է տեսնեմ, մեկ անգամ evaluate անեմ, եթե որ իմ սկոպի մեջ լինի, իր հետ կարող եմ աշխատանք տնեմ, բայց անպայման պետք է գնա և հետևի, որ բուժվի, որ այսպիսի չշարունակվի։ Այո, ես ինձ այդ վիճակայդի, իսկ ներողություն շաբաթորը կարող է գատել մոտ։ Ոչ, վիկեններին ես չեմ աշխատում։ Շաբաթվա մեջ, քանիսից քանիսը։ Դուք զանգեք մյուս հեռախոսը, որ TV սքրինի վրա կա, 818 326 82 21 թիվը, ես ձեզի մանրամաս բացատրություն կտամ։ Երան ջանի, ուրեմն շատ մերսի, ինքը զանգի հետը իմանամ առամա, որ ապոյնտմենտ վերցնի։ Այո, շատ մերսի ձեր զանգից, շնորհակալություն։ Շատ մերսի Սիլվա, ինքան եմ սիրում ձեզի, մերսի, շատ ձեզի առողջություն տա, շատ գոհեմ, շատ շնորհակալություն, մերսի ջանիկ, ապրիկ։ Այո, համեցեք։ Բարի երեկո։ Ես շատ պիկին երեկ, որ ես ես կուեսչեն անում եմ ձեզի, նոր վակսանի համար, որ խոսում եք ես իրավունք ունեն ես վակսանի, ինչպես է… Ոչ, դուք իրավունք չունեք կարծիք տա։ Հարց կարող եք տաք, բայց չեք կարող information տաք, որ մարդկանց միտքը պխտորվի։ Չէ, կուեսչեն ես որ ես պխտորվելու բան չի, ես իվ ես ինքս երկու դոզն են սպանեմ ես, սրսկերը։ Այո։ Բայց որոշ երիտասարդները, իմ օրինակ իմ աղջիկները եւ ուրիշ մեպան, ես մեկ նպանը, որ կապ ուրի պերսոնելին, մեկը չի կարելի ստիպի մեկին, որ գնա այսի ապանա խպի։ Այո։ Նպանը, որ ապրուվել չի էլի, մեկ նո երկու իրեք որ նորը սկսել են ապրուվելնը, նեմոնիա, օրինակ շենգել, սուկ հին տարի պանա։ Սա ձեր հարցը ինչ է, ձեր հարցը ինչ։ Բայց որոշները, որ հիմա էսի խպում են, որնակ ես խպեր եմ, հիմա կարող է չի վանդանամ կորոնավայրես, բարոր կարող է պաս 4 տարից հետո ուրիշ բաներ ինձի փրովան մետը, ովը գարանտի տալիս։ Okay, դրանք ված ձեր վախերն են, ոչ ոք ոչ մի գարանտի չունի տա, ես էլ այս րոպեին, որ ստեն ստած եմ, կարելի է ծրագիր վերջացնելուց հետո, աստիճաններ ցածեր թալուց ընգնեմ մահանամ։ Չէ, հիմա հերինը ստուպում ես կամ մարդիկ եթան խպեն, խպտում մերը, ես չեմ իմա։ Okay, այդ ձեր կարծիքնա, շատ մերսի։ Սիրելիներ, այդպիսի բացասական կարծիքները խնդրում եմ ձեզ համար պահեք և ձեր կոֆեի սեղանի շրջապատում նստեք այդ խոսքերը խոսացեք։ Ծրագիրը հոգեբանական ծրագիր է, հազարավոր մարդ, հազարավոր շատ նուրբ հոգեկանով լսում են, մեկ հատ ձեր բառը նեգատիվ կարող է հենց այս րոպեին մեկ հատ տարիքավոր 70-80 տարեկան տատիկ կամ պապիկ լսավ և նա հիմա տանը մենակ է և հիմա պետք է անհանգստանա, երկմիտ էլնի, որ իր թորը կամ զավակը սրսկերը 4 տարի հետո կմահանա։ Ինչու եք այս գործն անում։ Մանավանդ, որ նախապես ես ասում եմ, եթե նեգատիվ կարծիքներ է, ոչ, իրավունք չունեք, ես ձեզ առիթ եմ տալի, գիծը բաց եմ թողնում, խոսակ, բայց ինչու եք այդ գործը կատարում։ Երբ ենք ուզում սովորենք և կանոնը հետևենք։ Չի նշանակում, եթե տիկին Սիլվան ժպիտով քաղցր խոսում է, օքեյ է, որ դուք այդ գործը կատարեք, ոչ, օքեյ չի։ Մենք չենք կարող TV-ով, ես չեմ կարող թույլ տամ, որ բացասական մեսեջ է իրթա մարդկանց համար։ Դուք ինձ ձև եք ձեզի թույլ տալի, հիմա մի հատ 80 տարեկանի տունում նստած մենակ այդպես երկմտացնեք։ Գիծը պատրաստ է, այը համեցեք։ Հալո, ես հենցեց եմ, որ նոր հերախոսան տեզի, կարելի են մեր պան ասենք չշտեմ։ Եթե ձեր բարը, առաջի բարը նեգիթիվ էլի, ես կկտրեմ։
Ես եպ ասեմ մեկը չորս այտը մերնելու են, որ դու կեսի շարջը Արնո ջան, այս նոմերը էլ չմիացնես, բլակարա, շատ լամ, այը սիրելիներ, գիծերը բաց են սիրելիները, կարող եք զանգեք, Եվ հենց այդպեսի, որ գիտեք, մեր ծրագիրը, մենք ուզում ենք պրոդակտիվ էլնի, բան սովորենք վիճաբանության ծրագիր չի սիրելիներ, ուսումնասիրելու, սովորելու, մեր հոգեկանը բարձրացնելու լավ զգալու ծրագիր է։ Այո, ես ձեզ համար խոսում եմ guilt feeling-ի մասին, մեղավոր զգացում զգալը, որ մեկը եթե այդ զգացումով ապրում է իր կյանքի foundation-ը, միշտ մեղկալ է, մեղկն է գալի երեխին ասի ոչ, մեղկն է գալի քույրիկին ասի նո, մեղկն է գալի այս գործը չանի, այն գործը չանի օտարների համար, բայց այդ արդեն ինքը, որ իր ուժերից վրև գործերը կատարում է, ինքն է իր ուժ գալի եւ իր ուժից բարձր մի քանի տարի աշխատանք կատարի, բայց հետո տկարանում է և հետո տարբեր դժվարություններ, թե հոգեկան, թե մարմնական կստանա։ Եվ այդ նո ասելը սիրելիներ առաջի քանի անգամը շատ դժվար է, ես իմանում եմ, որ հեշտ գործ չի, մենք բավական երկար ժամանակ 3 ամիս, 6 ամիս թերապիա ենք երթում, մինչև կարողանանք մեր առաջին նոն ասենք, արտահայտվենք, բայց դա գալիս է, եթե մենք մի զավակ ունենք կամ մի անդամ ունենք տան մեջ, քույր եղբայր ունենք, որ մեզի անընդհատ անհանգստացնում են, նեղացնում են և մենք մեղկներս է գալի, կարիք է, որ գանք և նորեն մեր գիտելիքները ավելացնենք նյութաց և կարողանանք հասնենք այն տեղի, որ վախ առանցի են, որ վախենանք, առանցի են, որ ամանչենք, կարողանանք նո ասենք և հետո մեզի մեղավոր չզգանք սիրելիներ, որտև երբ որ մեղավոր են զգում, դրանից հետո սկսում ենք մեզի քննադատել, մեզի մեղադրել, որ ինչու ես նո ասամ և հետո anxiety է ստեղծվում, ստրեսի հորմոններն է սարքվում սիրելիներ, և նեգիտիվ թատ, նեգիտիվ բացասական մտքեր է սարքվում, որը ընդհանուր մենք ունենք օրական 60-70 հազարատ միտք ունենք մեր մտքի մեջ, և եթե այդ մտքերը ջղայն մտքեր է լի, մեղավոր զգալու մտքեր է լի, տխրության մտքեր է լի, երկմտության anxiety մտքեր է լի, վախի մտքեր է լի, դրանք բոլորը ազդում է և ստրեսն է, որ ստրեսը, ստրեսի հորմոնները գալիս են և մեր մարմնին ազդում են, և մեկ հատ շատ սիրուն ստեյտմընթ էր, որ դոկտոր Ջո Սպենսեր, որը ասում է, մեր մտքերը կարող են մեզի սպանեն, մեր մտքերը կարող են մեզի վնաստան, հիվանդացնեն, մեր մտքերը նույնպես կարող է մեզի բուժի, և 5% հիվանդությունները ծնված օրվանից ունենում են ջնետիկ սիրելիներ, 95%-ը environmental է, environmental, որ ասում ենք, այսինք մեր շրջապատը, այդտեղ արդեն թե ժողովուրդը, մեր հարազատները, մեր ընկերները, մեր աշխատանքը, մեր ապրելու ձևը, ամեն ինչը արդեն այդտեղ է, և եթե նեգետիվի վրա է կարուցված, մեղավոր զգալու զգացումի վրա է կարուցված այդ մտքերը, 60-70 հազարատ մտքերը, դրանք անընդհատ firing and wiring, և ամեն անգամ այդ vicious cycle-ի նման պտտում է, ավելի ուժեղանում է, ավելի խորանում է, և այդ շրջանակից տեսնում ենք մենք 40-50 տարի չենք աղանում դուրս կանք, և հետո էլ հանկարծամահ ենք ելնում կամ իզուր տեղը մեկ հատ հիվանդություն ենք ստանում, որը դրանք բոլորը պետք է հիմա մենք նկատի ունենանք, որովհետև մի դար ենք ապրում, որ դրսի
սթրեսը, դժվարությունները շատ է։ Դրսի էներժին շատ լոու է, ցածր է։ Լրիվ երկագունդը վախի մեջ է։ Հիմա նոր դար ենք ապրում, որ ասում ենք new norm, new norm-ը դեռ աննոնի հետ ենք դիլ անում։ Մենք էլ չգիտենք ինչ է լինելու ապագան, ուրեմն պետք ունենք, որ ներսից մեզի կարողանանք խաղաղ պահենք, որ այդպիսի serious լուրջ հիվանդությունների չհանդիպենք, սիրելիներ։ Այո, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս ծրագիր բազմաթիվ հարցերով շատ ուրախալի ծրագիր է։ Մերսի։ Ուրեմն ծրագիր է։ Մերսի։ Բայց մարդիկ չեն հասկանում որոշումները, որ ավելորդ հարցեր են տանում։ Մերսի։ Այո։ Ուզում ասեմ, որ խղճի և անխղճի և անտարբերությունը որն է լավը։ Թող մի հատ առի տեսակեն, հետո կարճ ասեք, ժամը քիչ է։ Հա, մենք մի հատ բարեկամ ունենք, մի հատ աղջիկ ունենք։ Լսում է։ Այո։ Այո, դանից լավ է։ Այո։ Մի հատ աղջիկ ունենք, փողից էլ լավ է։ Բայց այդ աղջիկը ինչ որ ցանկանում է, իր հայրը շատ ինձ փողի կողքից էլի, չէր արդում։ Որ հիշում եմ ես եկան, այդ աղջիկը խնդրել իր օրը, օրինակ ասում է, ջի սարի մանաս, կամ մի հատ մատանի կար, կամ մի հատ չերանում, իսկ մեր պանքում էլ իհարկե ընկերական ասում է, մեղ կա, արդ, չարը, այդ աղջիկը երջանի չելավ։ Հիմա իմ հարցը այն է, որ խղճալը մեկի լավ է, խաշտը այդքան անխիղճ լինելը։ Հիմա ուզում ձեզ լսեմ, ծով ձեր կարծիքն ինչ է։ Խղճալը, նայեք, այստեղ արեք խիղճ բառը չգործածենք, ավելի շատ բերենք խելք բառը գործածենք։ Խելքը գալիս է եւ մեզի ասում եմ, օքեյ, ես հիմա իմ երեխեն ասում եմ, մեկ հատ ինձ համար պայսա կար։ Եվ ես իմ բաջեթի հավասար, ես եթե 100 դոլար ունեմ, իմ բաջեթի հավասար կարող եմ ասեմ, շատ լավ, ես 100 դոլար ունեմ, այս ամիս կարող եմ այս 100 դոլարը տամ քեզի, որ դու այդ պայսակը առնեք։ Խելքս էլ ասում է, հա Սիլվա, կարող ես կայծի ջուրի փողը վճարես, եւ այս 100 դոլարը կարող ես աղջկատ համար պայսակ առնես։ Դա խելքից օգտվել է, խիղճ չի։ Օքեյ, խելք է։ Խիղճի փոխարեն խելք սարքենք, որտեվ խղճալով ապրելը, խղճալով նայելը, այսինքն լրիվ emotional ազգացումների վրա են, մեր խելքը տալիս ենք ազգացումներին։ Այն օրը, որ մեր խելքը տվանք ազգացումի ձեռը, մենք պետք է ենք մեր հաշի վնանենք։ Բայց եթե խելքով մտածենք, որ օքեյ, իմ երեխեն պայսակ է ուզացել, ես 100 դոլար բաջետ ունեմ, կտամ, կառնեմ, և մի հատ լիմիթ եմ դնում, բանդրի ենք դնում, սահման ենք դնում։ Հիմա ես այդ 100 դոլարը բաջետ ունեմ, բայց եթե իմ երեխեն գա վաղն էլ նորեն ասե, հիմա կոշիկ եմ ուզում 100 դոլար, այդ էլ առնեմ, լավ, զորտամ, երրորդ օրը գա ասի, հիմա չեմ իմանում, մազիս համար ես բանն եմ ուզում 500 դոլար, այդ էլ էլի խիղճ ուզենամ գործածեմ, արդեն չէ, ես արդեն տանվարս չեմ կարողանա տամ, հետո պետք է օրը 12 ժամ գործեմ, հոգնեմ, որին չէ, օրյորդը ուզում է ամեն օր մի հատ բան առնի, որ իմ բաջեթի հավասար չի։ Ուրեմն այդտեղ է, որ ասում ենք, մենք կարիք ունենք, որ boundary դնենք, սահմանափակություն, limit, որ շատ լավ, 100 դոլարը կդնենք, կամ աղջիկը եթե այդ ձեր ընկերին ասում է, մեկ հատ մատանի եմ ուզում, օքեյ, այդ ընկերը կարող էր ասել, որ շատ լավ, արի բալես, ես քո 2 ամիսվա դրամը, որ տալիս եմ, դու երթաս ինչ ուզում ես անես, մե 100 դոլար էլ այս անգամ ավել կդնեմ, որ քո սիրած մատանին առնեմ քո համար։ Այն ժամանակը, որ այդ աղջիկը էլ իր չափը չկորցնի, բայց եթե հենց այն սկզբից այդ ծնողը ամեն ինչին նո է ասում, չէ, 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 սուզի, կարիք չկա, պետք չէ, մատանի ուզում ես ինչ անես, պայսակ ուզում ես ինչ անես, մաս կտրել ուզում ես ինչ անես, կոշիկ ուզում ես ինչ անես, of course, որ դա արդեն այդ աղջկան ինչ արե, անընդհատ խփեր է գլխին, այսինքն դու արժանի չես, դու արժեք չունես, դու կարևոր չես, դու ոչինչի արժանի չես։ Եվ այդ աղջիկն էլ
դա է սովորը, որ ես ոչինչի արժանի չեմ, հետո գալիս է գնում է ամուսնանում է մեկի հետ, որ այդ զույգն էլ ճիշտ իր պապի բնավորությունով մեկի հետ է ամուսնանում, որ հետո ամուսինն էլ մինչև կյանքի վերջ իրեն խփում է գլխին, ինչ ուզենա կասի, չէ, չէ, չէ։ Այդտեղ դուք ճիշտ եք ասում, բայց խիղճ բառը փոխենք, բերենք սարքենք խելք, ավելի առողջ ձևի ենք խոսում։ Շատ լավ, որտեղ բարերը շատ powerful են, բարերը կարող է, որ մարդու կյանքը լրի փոխի։ Ուրեմն խելացին խելքով մտածել, խոսալ, էլ լավ է, քան ստե խղճով։ Կարողանանք էդի մեր մեջ փոփոխությունը ստեղծենք, շատ լավ կելնի։ Okay, բայց հենց այդ ձևով ասամ, մենք ինչքան մեր երեխերքին անընդհատ խփենք իրանց գլխին ամեն ինչի համար, ասենք ոչ, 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 այդտեղ իրենց self-esteem-ը իջնում է, ապագայում էլ արդեն իրենց արժանի չեն իմանում, ինքնասիրությունը իրենց էլ ցածր է եւ արժանապատվությունը իրենց շատ ցածր է։ Մենք խոսում ենք այն մարդկանց արդիվ, այն երեխեքի արդիվ, որ չափից ավել, երթմեն հազար-հազար ծախսում են, հազար-հազար մեքենա են առնում, ակսիդենտ են անում, ջարդում են, նորեն են ուզում, եւ այդ ծնողները նորեն 20-30 հազար դոլար պարտ կանեն, նորեն առնեն, նորեն նույն դեպքը պատահի։ Այստեղից ելեն այդան օվկիանոսի մյուս կողմը, այդ զավակին գտնեն, ճարեն, որտեղ է գնացը, հետ վերադարձնեն եւ ասում են ամեն ինչ արեր եմ, հոգներ եմ, էլ ինչ անեմ սրա համար, եւ հետո գալիս է եւ իրենց հոգեկանին ազդում է եւ հետո հիվանդանում են, կամ հանկարծամահ են ելնում, կամ օտար հիվանդություններ են ստանում, եւ մենք դրանց արդիվ ենք խոսում, բայց խելացի ձևով գործը կատարելը ամենաճիշտն է։ Կյանքը բալանս է, մենք պետք ունենք մեր մայնդը եւ մարմինը բալանսի վրա պահենք։ Եթե բալանսով ապրենք, բախտավոր մարդիկ ենք ելնում, բայց եթե բալանսի վրա չենք, մեկին այնքան ցածրացնենք, ճզմենք, որ ոչինչ չստանա, մեկին էլ այնքան իրան տանք, ամեն անգամ 10,000, 20,000, 30,000 մեքենա ջարդի, տունը ջարդի, պատուանները կոտրի, ծախսեր անի, պարտկեր վրև բերի, պարզ է, որ այդտեղ ծնողն է, որ հիվանդանում է եւ հետո էլ չեն կարող ոչ մի գործ անենք, որին չէ, այդ երեխին չի կարողացել նո ասի։ Մենք այդ արդիվ ենք խոսում։ Շատ լավ, բայց շատ լավ հարց էր, որովհետև մեր փոքր այստեղ պարզավ, ջոկջկավ ամեն ինչը։ Մերսի ձեր զանգից, շնորհակալություն։ Շատ լավ, սիրելիներ, շատ շնորհակալ բոլորիցդ, որ ինձ հետ եղաք, շատ լավ հարցերի համար շնորհակալություն, սպասում եմ ձեր կոմենտներին Facebook-ի վրա, եւ շեր արեք ձեր ընկերների հետ, որ նրանք էլ այս ծրագիրը հետևեն։ Սիրելիներ, այս ծրագիրը իր կրկնողությունը կարող եք հետևել երեքշաբթի ճաշից հետո ժամի 1-ին։ Ինձ հետ ժամադրության համար, հոգեկան անհանգստությունների վերաբերյալ, ընտանյական դժվարություններ, stress, anxiety, վախեր, կարող եք ինձ հետ ժամադրություն վերցնել, գրասենյակի համարն է 818 326 82 21 թիվը։ Բոլորիդ հանձնում եմ Աստծո ձեռը եւ ձեր ձեռքը։ Բարի գիշեր։